Հոգեկալստի Անտոնին Արգենտինայի հայոց թեմի առաջնորդանիստ Սուրբ Գրիգոր լուսավորիչ մայր եկեղեցում Մաղաքիա Վարդապետ Ամիդյանը պատարագի ընթացքում ընթերցել է Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի հայրապետական սրբատար կոնդակը, որով Արգենտինահայ բարերար Հովանես Միրիջանը պարգևատրվել է մեր եկեղեցու Սուրբ Ներսես շնորհալի պատվո բարձր շքանշանով։ Այն բարերարին է հանձնել թեմակալ առաջնորդ Կիսակ արքեպիսկոպոս Մուրադյանը։ Հովանես Միրիջանը, հետևելով իր ծնողների օրինակին, մշտապես աջակցում է համայնքային կյանքում իրականացվող ձեռնարկներին։ Նրա շնորհիվ վերանորոգվել է առաջնորդանիստ եկեղեցին, կառուցվել են հարագից շինություններ, բարերարն օգնել է նաև մայր հայրենիքի զարգացման ուղղված ծրագրերին։ Նա ակտիվորեն մասնակցում է նաև Հայաստան համահայկական հիմնադրամի աշխատանքներին։ Դամասկոսի թեմի առաջնորդ Տեր Արմաշ եպիսկոպոս Նալբանդյանը ներկա է եղել Ասորի ուղափար քույր եկեղեցու Նորընտիր Պատրիարքի Իգնատիոս Եփրեմ II Քարիմի գահակալության հանդիսավոր արարողությանը։ Պաշտոնական ճաշկերույթի ժամանակ Արմաշ սրբազանն ընթերցել է Գարեգին II ամենայն հայոց հայրապետի շնորհավորական ուղերձը և Պատրիարքին հանձնել Վեհապար հայրապետի նվերը, Պատրիարքական երկու պանակե և լանջախաչ։ Հունիսի 2-ից 6-ը Մեծ Բրիտանիայի Կարդիֆ քաղաքում Սուրբ Միքայելի ճեմարանում տեղի ունեցել հանդիպում նվիրված բանտային հոգևոր ծառայությանը։ Մասնակցում էին ուղափար, կաթոլիկ, անգլիկան, բողոքական եկեղեցիները ներկայացնող հոգևորականներ տարբեր երկրներից։ Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ մեր եկեղեցին ներկայացնում էր Մայրաթոր Սուրբ Էջմիածնի քրեակատարողական հիմնարկների հոգևոր սպասավորության բաժնի պատասխանատու Տեր Ռուբեն Ապեղա Զարգարյանը։ Քարորյա հանդիպումների ընթացքում մասնակիցներն այցելել են տարբեր քրեակատարողական հիմնարկներ, հանդիպել բանտարկյալների և բանտերի վարչակազմի հետ։ Յուրաքանչյուր հոգևորական ներկայացրել է նաև իր երկրի բանտային հոգևոր ծառայության առանձնահատկությունները և արձանագրված ձեռքբերումները։ Հյուսիսային Հոլանդիայի Հերհուխովարդ քաղաքի շրջակա տարածքներում ավելի քան 100 հայ ընտանիք է բնակվում։ Ազգային եկեղեցու շուրջ համախմբվելու հոգևոր պահանջները բավարարելու աղանդավորական կառույցների ազդեցությունից իրենց երեխաներին ու երիտասարդներին պաշտպանելու և նրանց հայեցի դաստիարակելու նպատակով շուրջ 50 ընտանիք միավորվելով ստեղծել է հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու ծխական համայնք։ Համայնքի համար Անդրանիկ Պատարակը Ամստերդամի Սուրբ Հոգի եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Տարոն Քահանա Թադևոսյանն է մատուցել։ Պատարակից հետո Տեր Տարոնի և վարչության քարտուղար Գրիգոր Օհանեսյանի ղեկավարությամբ կայացել է համայնքի ժողով, ընտրվել է 11 անձից կազմված վարչություն։ Տեր Տարոնը հույս է հայտնել, որ Հերուխովարդի ծխական համայնքը փնտրված վայր կդառնա տարածքում բնակվող բոլոր հայերի համար։ Վիկտորիա Կարապետյան, եկեղեցական կյանք։